Պատերազմը կնոջ դեմք չունի, բայց առանց նրա դժվար է։ Կինը մարդի դաշտում և թիկունքում, մարդկային պատմություններ։ 20-ամյա աղջիկը սև հովազ ջոկատի անդամ, ծնողներից գաղտնի 44-օրյա պատերազմին նա կամավորագրվեց։ Դուք արդեն հրամանի տակ եք, հրամանի ենթարկվող։ 44-օրյա պատերազմին որդուն կորցրած կինը, սերժանտ Նարինե Բալայանը շարունակում է սիրով կրել զինվորականի համազգեստը։ Քանի որ իմ տղան էլ է, այդ հագուստով պաշտպան է հայրենիքը։ Պատերազմը շատ բան փոխեց, ստեղծագործող կանայք հիմա այլ, ավելի մռայլ գույներ են ընտրում, արվեստի մարդիկ պատերազմի օրերին և դրանից հետո։ Երեխեքը զինվորներին են պատկերել, կոնցեպտներ, որ իրենք չեն գնացել, մնացել են երկնքի ու երկրի մեջտեղում։ Կանանց ներգրավվածությունն ուժային կառույցների աշխատանքներում նորություն չէ, բայց այնպես էլ չէ, որ ամեն քայլափոխի կարող ես կին հրշեջ-փրկարարի հանդիպել, ով չի վախենում և տղամարդկանց հետ պատրաստ է ամենաբարդ իրավիճակներում հայտնվել։ Եղելա, որ ծնունդի սորն եմ հերթապահել։ 15 տարի շարունակ Գորիսից սահմանամերձ Խոզնավար, դպրոցի հանդեպ սերը հաղթում է բոլոր դժվարությունները, սահմանապա ուսուցչի Արմինե Աղաբեկյանի օրը դասարանում, որտեղ սովորում է ընդամենը 3 աշակերտ։ Մենք ասում ենք Աղաբեկյան, չվախենակ, մենք հաղթելու ենք, բոլորս էլ լավ ենք դինելու, միշտ հաղթում ենք։ Հաղթույի ձենքով գնացեք։ Դժվար է լինել լրագրող և լուսաբանել այն արհավիրքը, որը տեղ է ունենում քո հողում։ Քառորիա հետո նաև 44-օրյա պատերազմը լուսաբանած լրագրողները հիշում են իրենց մասնագիտական աշխատանքի ամենածանր օրերը։ Այլևս չգիտեի ինչ ասեմ։ Ինչ ասեմ հարությանը, ինչ ասեմ իմ ընտանիքի անդամներին, ինչ ասեմ ինքս ինձ։ Հայրերից մեկը ասաց, որ չգիտի էլ որ դիվանդանոց գնա, որ դիա հերձարան գնա, որպեսի գտնի իր տղայի ձեռքը, ես այդ ժամանակ հասկացա, որ պատերազմը դեռ նոր սկսվում է։